Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր մեր Սուրենի հետ կպատրաստենք Կոլումբիանա կոկտեյլը։ Ես շատ ուրախ եմ այդ կապակցությամբ, Գագիկ։ Կոլումբիանան դա ավոկադոյի եւ պաղպաղակի խառնուրդ կոկտեյլն է։ Խնդրեմ, վերջում ես կհամտեսեմ դա։ Այո։ Եվ իմ կարծիքը կհայտնեմ։ Եվ գնա բլենդերը բեր։ Ես հենց հիմա գնում եմ։ Գնացիր։ Սուրեն, ինչ բաժակով է դա մատուցվում։ Սպասիր, ես հիմա սառը ամերիկանո եմ։ Ես քեզ սպասում։ Սառեցնում ենք բաժակը, Սուրեն ջան։ Ոնց որ պաղպաղակ չէ՞ լինի։ Դա։ Դա։ Գցիր մեկ գդալ, բայց լավ գդալ։ Շարիկ թե քառակուսի։ Շարիկ։ Քառակուսի ո՞նց ես անելու կլոր։ Ես կարող եմ դա անել, հավատա։ Ավելացնում ենք ավոկադոյի լիկյոր։ Դա։ Իսկ ուրիշ ինչ տեղեկատվություն ինձ կարող ես տալ ավոկադոյի լիկյորի մասին։ Ավոկադոյի լիկյորի մասին, նա ավոկադոյից է։ Այս ինչ է, Սուրեն։ Սուրճ ամերիկանո տաք մեկ հատ։ Օ, կանաչ խնձորի օշարակ։ Հետև, Սուրեն ջան, ավելացնում ենք Ռոկու ճապոնական Օսակա քաղաքի ջինը։ Հիմա կտանք Սուրենին, որպեսզի այն բլենդի, կարա բլենդերը չաշխատի, ինքը մատով կարա այսպես։ Բերեմ համասեր զանգվածը, Գագիկ։ Համասեր զանգվածը բեր, տեսնենք։ Ահա համասեր զանգվածը, Գագիկ։ Համասեր զանգվածը պատրաստ է։ Բացում ենք բլենդերը։ Էս որ բան։ Թող ես կբացեմ։ Հələ դու բացել, ես չեմ կարող բացել։ Ոյ։ Նայ, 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 ինչ զանգված է կառուցվել մեր մոտ։ Սուրեն, միայն բաժակը վերցրու, Սուրեն։ Այո, Արա մարիկ, արա թող մտ։ Արա առամ լնի սենց մի հատ կոկտեյլ խմելը։ 1-ից 10։ Վերջն է հորս օրը։